2023-ից ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգն աստիճանաբար ներդնելու նպատակով ազգային ժողովը համապատասխան օրենսդրական փոփոխությունները կկատարի մինչև տարեվերջ։ Փաթեթն արդեն գործադիրից օրենսդիր է հասել, առաջին ընթերցմամբ լիագումար կմտնի դեկտեմբերի սկզբին։ Փորձագետների հետ քննարկմանը տեղեկացրեց գլխադասային տնտեսական հարցերի հանձնաժողովի փոխնախագահը։ Բաբկենթունյանը բաց քննարկում առաջարկեց, առաջին հարցերը հնչեցին. արդյոք թղթին գրվածն իրականության մեջ աշխատելու է, համակարգը պատրաստ է, հետաքրքրվեցին ներկաները։ Շահառուներն արդեն միլիոնավոր են լինելու, 1-2 կամ մանր բիզնեսի պես 60,000 ընդամենը շահառու չի լինելու։ Որքանով է պետությունը պատրաստ այս գործիքակազմը ներդնելուց հետո, որպեսզի սա աշխատի։ Ինչ-որ բան անելուց առաջ պիտի համոզված լինենք, որ համակարգը դրան պատրաստ է։ Այս դեպքում նաև հենց դրանով է պայմանավորված, նաև որ միանգամից համակարգը բոլորի համար չի ներդրվում, այսինքն առաջին փուլում դա բավականին սահմանափակ մարդկանց շրջանակն է լայնում, բայց իհարկե մինչև օրենքին քվյարկելը մենք այս հարցի պատասխանը պիտի միանշանակ ստանանք, որպեսզի հետագայում չբախվենք այն իրավիճակին, որին բախվել ենք նույն անկանխեքի ժամանակ։ Նախագծի մանրամասները ֆինանսների փոխնախարարը ներկայացրեց։ Համակարգը 3 փուլով է ներդրվելու։ 2023-ից այն առաջինը գործելու է պետական համայնքային ծառայողների, հանրային պաշտոններ զբաղեցնողների, 1 միլիարդ դրամ և ավելի եկամուտ ունեցողների, նաև 20 միլիոն դրամ կամ ավելի փոխառություն վարկ ստացած քաղաքացիների համար։ Երկրորդ փուլում, այսինքն 24-ից, իրենց ամբողջական եկամուտները կհայտարարեն արդեն վարձու կամ քաղաքացի այրավական պայմանագրով աշխատող քաղաքացիները, իսկ անցումային վերջին տարում 25-ին ՊԵԿ-ի առջև հաշվետու կլինեն բոլորը։ Հայտարարագրերի նախագծերը պատրաստվելու են պետական եկամուտների կոմիտեի կողմից վերջինիս տրամադրության տակ եղած տեղեկատվության հիման վրա, այնուհետ դրանք հայտարարտուի կողմից կարող են խմբագրվել, ճշգրտվել, լրացվել և արդեն ներկայացվել հարկային մարմնին որպես հայտարարտուի կողմից հաստատված տարբերակներ։ Թեև նախագծում ներառված են նաև անչափահասները, բայց նրանց ընդգրկելու նպատակահարմարությունը դեռ քննարկվում է, տեղեկացրեց փոխնախարարը։ Քաղհասարակության ներկայացուցիչների հարցին էլ, թե որն է նման լայն շրջանակ ընդգրկելու նպատակը, Պողոսյանը նկատեց. այս կերպ կստեղծվի ծավալուն բազա։ Պետության ծրագրային քաղաքականությունը կդառնա ավելի հասցեական, իսկ քաղաքացիների հարկային վարկագիծը ավելի կարգապահ։ Պատասխանատվություն է նախատեսված, բնականաբար հայտարարագրերը սանվաճ ժամկետում չներկայացնելու կամ ոչ լիարժեք ներկայացնելու համար, սա իրավունքի նորմ է, երբ պարտականությունը սահմանվում, պետք է նաև համաժեք պատասխանատվություն լինի, հակառակ դեպքում նախ մենք կհայտարարենք, հայտարած կլինենք, որ կարգապահության վրա բավարար ուշադրություն չենք դարձրել, և երկրորդ, գուցե նաև հնարավոր չլինի հասնել մեր առջև դրված նպատակներին։ Քննարկման մասնակիցներն առաջարկեցին վերանայել նախագծում տեղ գտած պատասխանատվության կետերը, թողնել միայն վարչական պատիժը հայտարարագիր չներկայացնելու կամ այն թերի ներկայացնելու համար, եկամտահարկի վերադարձից օգտվող քաղաքացիներին չպատժել տվածը հետ ուզելով։ Հանձնաժողովի փոխնախագահն ասաց, դիտարկումը հաշվի կառնեն, կքննարկեն։ Մի բան ուզում եմ ընդհանուր համ ձեր համար, համ մեր հասարակության համար ասել ու հավաստիացնել, չի լինելու այնպես, որ օրենքը հիմա ընդունենք, ինչ-որ մի տարբերակով, հետո գանք մի տարի հետո, ասենք, գիտեք ինչ կա, այս մասին ձեզ չենք ասել, բայց հիմա ուզում ենք սա խստացնենք, ուզում ենք սա բարդացնենք, ուզում ենք այս մի դրույքաչափը ավելացնել, կամ ուզում ենք այս մի հարկատեսակը ավելացնել, ինչ-որ նախատեսում ենք անել, թեկուզ եթե հիմա այս փուլում չենք անում, հիմա այդ մասին հայտարարելու ենք։ Նախագիծը նաև խորհրդարանական լսումներ կանցնի, կքննարկվեն բոլոր կետերը, նշեց Բաբկենթունյանը։ Հանդիպման մյուս հատվածն արդեն դռնփակ անցավ։ Պատգամավորների խոսքով հրավիրվածներն են ցանկացել ամենասուր հարցերն առանց տեսախցիկների անկաշկանդ քննարկել։ Անուշ Մուրադյան, լուրեր։